Հովհաննես Թումանյանի Թբիլիսի անտանը Վրաստանի հայ գրողների վերնատուն միությունը նշեց իր վերակազմավորման 20-ամյակը։ Դեռևս 120 տարի առաջ ծնունդ առած վերնատունը 1990-ականներին դարձել է այն հիմքը, որի վրա ստեղծվել է Վրաստանի հայ գրողների միությունը։ Այդ տարիներին Վրաստանի գրողների միությունը որոշում էր ընդունել ազգային փոքրամասնությունների գրական կազմակերպություններին գրողների միությունից օտարելու մասին, և վիրահայ գրողները հավաքվեցին վերնատան հարկի տակ։ Մենք որոշեցինք սա անհիշատակ չթողնել, խոսել այս մասին մեր հանրության առաջ, ջավախքում սա ավելի լայն և ընդգրկուն տոնվեց, և ախալքալակի մագարտակով, և նինոցմին դայի ախալցիխե, որտեղ մենք անդամներ ունենք, և ահա հիշելով մեր բոլոր նրանց, ովքեր վաստակ ունեն և այլևս մեր շարքերում չեն, հիշելով նրանց, որոնք աշխատել են այս ընթացքում, դարձել են մասը կազմակերպության։ Միջոցառման ընթացքում ներկայացվեց նաև 20-րդ հոբելյանական տարեգիրքը։ Այն ներկայացնում է հայ, ռուս և վրացի գրողների ստեղծագործություններ թարգմանված 3 լեզուներով։ Վրաստանի հայ գրողների միության ղեկավար Գեորգի Սնխչյանը Հայաստանի գրողների միության կողմից ոսկե մեդալ շնորեց Վրաստանի գրողների միության նախագահ Մաքվալա Գոնաշվիլին գրական վաստակի համար։ Տիկին Մաքվալայի ներդրումը հայ-վրացական հարաբերություններում իսկապես հսկայական է, ոչ միայն որպես Վրաստանի գրողների միության նախագահ, այլ որպես մարդ։ Միջոցառման ընթացքում ելույթ ունեցան գրողներ, ներկայացվեցին նաև նոր գրքում տեղ գտած հեղինակների գործերից մի քանիսը։ Ներկաներին վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանի օրհնության ու շնորհավորանքի խոսքերը փոխանցեց Վիրապ Քահանա Ղազարյանը։ Սուսաննա Պետրոսյան, Եկեղեցական կյանք։